Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի մետրում, այսօր ես կրկին քննարկման եմ հրավիրել Աննա Աբրամյանին, միջազգայնագետ։ Բարոյ ձեզ հարգելի Աննա, շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար։ Մենք մի քանի հաղորդումների ընթացքում ձեզ հետ քննարկել ենք ձեր ներկայացրած նաև վերլուծությունը Հայաստանի իշխանությունների եւ Թուրքիայի իշխանությունների կապվածության մասով նաև բամուլում մտահոգություններ կային, որ ինչ-որ գաղտնի գործընթացներ են գնում եւ օրերս Հայաստանի Հանրապետության աղք Արմեն Գրիգորյանը կարծեք թե ինչ-որ բացահայտեց ինչ-որ իմաստ կամ ընդունեց, ասենք ավելի շուտ, որ բանակցային ինչ-որ process է գնում եւ իրենք կարծում են, որ պետք է շտկել թուրքերի նկատմամբ մեր վերաբերմունքը։ Սա իրապես կարող են բանակցությունների արդյունք լինել, թե Հայաստանի իշխանությունների կողմից այսպես փորձ է ցույց տալու թուրքերին, որ իրենք պատրաստ են վաճառվելու եւ առաջարկի են սպասում։ Բարև Բորիս ջան, կրկին շնորհակալ եմ հրավերքի համար։ Նման հայտարարությունները նրանք երբևէ չեն կատարել պատահականորեն, փորձը դա է ցույց տվել, եւ մենք ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը զբաղեցնող թիմի մասին խոսելիս գործ չունենք անկախ պետականության ինքնորոշման դիրքերից բխող հայտարարությունների հետ։ Սկզբից մինչև վերջ սահմանադրական կարգի տապալմամբ իշխանազավթումից մինչ օրս նրանք գտնվում են ուղղորդված կոնկրետ քայլերով աշխատանքի ուղու վրա, համագործակցում են ամբողջապես թուրքերի հետ եւ իրենց թիմը բաղկացած է թե գործադիրում, թե օրենսդիր մարմիններում այնպիսի անձանցից, ովքեր երկար տարիներ է համագործակցել են թուրքական տարբեր կազմակերպությունների հետ, ունենք բացահայտված գործակալներ եւ այս առումով իրենց տեսլականը ուղղակի աշխատանքային process է իրենց գործընկեր թուրքերի հետ։ Եվ ուրեմն մենք գործ չունենք այստեղ ինքնորոշման իրավունքից դրդմամբ գործ կատարող թիմի հետ, այլ գործ ունենք աշխատանքային process-ով իրենց թուրք գոլեգաների հետ, ամեն ինչը համակարգող իշխանական թևի հետ։ Այդ իսկ պատճառով նման իշխանությունները սահմանվում են որպես խունտա։ Իրենք իրենց գլխի տերը չեն եւ իրենք եթե նայենք ինչպես արցախյան բանակցությունները տարան գաղտնի կերպով, բերեցին արհեստականորեն Տավուշյան դեպքերի, դրանից հետո արհեստականորեն պատերազմը տարան պարտվողական ծրագրով, դրանից հետո շարունակեցին իրենց գործունեությունը այդ պարտությունը լեգիտիմացնելու ուղղությամբ եւ բնական է Թուրքիայի ծրագիրը ենթադրում է ամբողջական Հայաստանի Հանրապետության ամբողջական կուլ տալ։ Մենք չենք լինելու որպես սուվերեն պետություն։ Եվ որքան մենք թույլ ենք եւ որքան մենք ընդունում ենք այս կատարվածը, նրանք շարունակելու են իրենց ծրագիրը, ընդ որում շարունակում են շատ արագ տեմպերով, շարունակում են միջոցներ չխնայելով։ Հիմա եկանք հասանք այդ этаպին, որ ինչպես եւ Արցախից առաջ աղքի Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության աղքերի համատեղ նիստում հայտարարվեց, որ չկա Արցախի Հանրապետության հայ բնակչություն, այլ կա Ղարաբաղի հայկական համայնք, Ղարաբաղի ադրբեջանական համայնք, այդ խաղաղ համակեցության կոնցեպտներ, չկա Արցախի Հանրապետության դե ֆակտո իշխանություն, այլ կա ընտրյալ ներկայացուցիչներ։ Հիմա այս նույն թեզերը Հայաստանի Հանրապետության հասցեով են ի հայտ գալիս հանրության շրջանակներում եւ ի հայտ բերողը անվտանգության խորհրդի քարտուղարն է։ Մի բան է հետաքրքիր, ինչու է փուլում խոսքն, այսինքն բացեցին իրենց խաղաքարտերը, երբ որ առանց այն էլ պատերազմից հետո եւ խայտարակ պարտությունից ու դավաճանական հայտարարությունից, տարածքների հանձնումից հետո այդքան էլ պարզ իրավիճակում չէին իշխանությունների համար բարդ է իրավիճակը եւ իրենք հիմա դժվարանում են հանգուցալ լուծումներ գտնել եւ ահա միանգամից արդեն Թուրքիայի նկատմամբ հարաբերությունների փոփոխության մասին են խոսում։ Իրենք շտապում են ինչ որտեղ։ Իրենք իհարկե շտապում են, բայց տեսեք, իրենք հետևողական են աշխատում։ Նույն այդ
Պարտվողական հայտարարության մի քանի հայտարարությունների ստորագրումներից հետո անգամ երբ որ կային զանգվածային ցույցեր, զանգվածային բողոքի երթեր, այո, դա որոշակի ճնշման մթնոլորտ ստեղծել էր, սակայն այս թեզը հայտարարվեց դեռևս այդ հայտարարությունը ստորագրելուց մի քանի օր անց, հենց առաջին ազգային ժողովի լսումների ժամանակ, երբ որ թե Անդրանիկը Քոչարյանը, թե մյուսները հայտարարում էին, որ ժամանակն է Ադրբեջանի հետ հարաբերությունները հարթեցնել, գիտեք, Ադրբեջանը եւ Թուրքիա իրենց իսկ ասելով երկու պետություն են, մեկ ազգ։ Այսինքն այս թեզերը իրենք շարունակաբար հնչեցրել են եւ իրենք ծրագրավորված աշխատում են։ Այլ բան է, որ իրենց դեմ բողոքի ալիքը, չգիտես ինչու չի հասնում այդ ցանկալի կրեշչենդոին, որպեսի նման գործընթացները կասեցվեն։ Եթե մենք գործ ունենք իր գլխի համար պատասխանատվություն չկրող, այսինքն գլխատեր ունեցող իշխանության մասին, գլխատերը Թուրքիան է, Թուրքիան ձեռքերը ծալած չի նստում, ինքը ծրագրավորված աշխատում է, եւ ուրեմն այս ուժի դեմ պետք է ծրագրավորված պայքար լինի եւ կոնկրետ արդյունքներով, որը կասեցնում է այս գործընթացը։ Նրանք ամեն մի հաջողության վրա կառուցում են տասնապատիկ անգամ ավելի մեծ հաջողություն, հետո եւս տասնապատիկ, հետո եւս այդպես է գործում թուրքական իշխանությունը։ Հիմա տեսեք, ակնհայտ է, որ Թուրքիան այս ընտրություններում օգնելու է Փաշինյանի եւ իր իշխանությանը եւ ակնհայտ է, որ այսինքն շանսեր կան, որ իրենք կեղծելով, փող բաժանելով, եթե Թուրքիան փողերի հարցում օգնի, կարծում եմ խնդիր չեն ունենա բաժանելու հարցում։ Իրենք փորձելու են մեծամասնություն վերցնել։ Այս դեպքում ավելի շատ չի դժվարանա Հայաստանի պետականության առաջ ծառացած խնդիրների լուծումը։ Եթե Փաշինյանին հաջողվի թեկուզ կեղծիքներով, թեկուզ պետական ռեսուրսի կիրառմամբ վերցնել մեծամասնություն կամ առնվազն մեկ այլ կուսակցության հետ դաշինքով վերցնել մեծամասնություն։ Նա ամեն ռեսուրս կօգտագործի իշխանության մնալու համար, այնքանով, որքանով կշարունակի իրականացնել իրենց տրված պատվերը։ Եթե Թուրքիան գտնվում է խրթին հարաբերություններում տարածաշրջանում եւ հետաքրքիր զարգացումներ են սպասվում Իրանի նկատմամբ, ապա բոլոր կողմերին կարծես թե ձեռնտու է, բացի Իրանից եւ Ռուսաստանի Դաշնությունից, կարծես թե ձեռնտու է այս կերպարի իշխանության մնալը։ Եվ այդ բոլոր մեթոդները, որ նա կիրառում է իշխանության մնալու համար, ստերից կեղծիքներից սկսած թիկնազորներով, օրենսդրական ակտերը խախտելով, սահմանադրական դատարանի որոշումներ արհամարհելով եւ այլն, այս ամբողջ ցուցակը, եթե վերցնեք եւ համեմատեք Էրդողանի իրավախախտումներով իշխանության մնալու մեթոդների հետ, ամբողջապես նույնն են։ Ինքը ամեն ինչի կդիմի իշխանության մնալու համար եւ կունենա այդ աջակցությունը։ Ցավոք սրտի դժվար իրավիճակ է։ Իրենք չեն զբաղված պետականության առջև ծառացած խնդիրներ լուծելով։ Իրենք զբաղված են իրենց առջև ծառացած խնդիր լուծելով։ Դա տարբեր բևեռներ են։ Հարգելի Աննա, մենք մեջն ենք Հայաստանում բնակվողներս, մի քիչ երևի process-ը լավ չենք պատկերացնում։ Դուք դրսից ինչ եք տեսնում, մենք որպես անդիմություն կամ, չգիտեմ, մտահոգներ ասենք Հայաստանի ճակատագրով անում ենք այն ինչ որ կարող ենք, թե այդքան էլ ջանք ու երանգ չենք դնում այս իշխանությունների դեմ պայքարում։ Անդիմության մասն է խոսքը։ Այո։ Բացի որը պայքարում է Փաշինյանը։ Անդիմությունը մի քանի հնարավորություններ է կորցրել, մենք այդ մասին զրուցել ենք։ Անդիմության շարքերում կան սադրիչ ուժեր, ես ամենալրջությամբ եմ դա հայտարարում, եւ անդիմությունը պետք է հստակ ձևով գծակաշով ուղակի տարբերի իսկապես հայրենիքի փրկությամբ զբաղվողների եւ այդ փրկությունը հետաձգողների միջև։ Եվ այդ բառը եւ այդ վերնագիրը իրենք են ընտրել եւ այդ օրակարգը, որ հաստատվի ժամանակավոր կառավարություն, որ իրականացնում է պետականամետությունից բխող քայլեր, իրենք են սահմանել, սակայն այն գործողությունները, որ նրանք կատարում են, իրականացնում են, չեն համապատասխանում այդ իրենց իսկ սահմանած նշաձողերին եւ այդ իսկ պատճառով չկա անհրաժեշտ վճռողականությունը, չկա այդ վճռականությունը, որ իրենք իսկապես ճիշտ համակարգված եւ ճիշտ կազմակերպված գործընթացներով են ցանկանում այս հարցը լուծել։
Հիմա ես նույնիսկ ինչ որ դադար եմ նկատում, ես չեմ կարողանում օրինակ շատ པարզ ձևով վերլուծել, այդ դեպքում կարող է դուք ինձ օգնեք ներսից ձեր հայացքով, բայց դրսից երբ որ նայում ենք, ընտրություններ, որոնք հայտարարվել են ինչ որ Facebook-ի գրառմամբ, երբ որ օրենսդրական կարգը այլ գործընթաց է սահմանում, առհասարակ ընտրություններ կամ նախընտրական քարոզարշավ այն պայմաններում, երբ որ երկրի առջև ծառացած են ավելի խրթին խնդիրներ, եւ տեսնում ենք, որ արդեն իսկ մեզ համար անցանկալի պարակտվածությունը ներսում Հայաստանի այս նախընտրական ընտրություններով ավելի են պարակտվում եւ ամեն օր մենք ունենում ենք նորանոր ինչ որ կուսակցություններ, ինչ որ խմբեր, որ միացել են այս խմբին, հետո դուրս եկան այս խմբից, հետո մտան այս խումբ, մամլոասուլիսներ են տալիս նախընտրական քարոզներով, կարծես ներքաղաքական իրավիճակը ուրիշ խնդիրներ չունի եւ դրանով մարդիկ, որ պարտությունից հետո այդ հսկայական կորուստներից հետո որոշակի ընկճախտ եւ ապաթիա են ապրում, ուղղակի չեն կարողանում ասոցացվել այդ ասուլիսների եւ այդ ելույթների հետ։ Նրանք ցանկանում են վճռական լուծում, այդ վճռական լուծումը բերողը չկա։ Տեսեք, Արգելյանը, դուք շատ տեղին դիտարկում եք անում, ես էլ կարծես այս հարումով քիչ սպիտակ ագրավներից լինենք ընդդիմության մեջ, որ խոսում ենք, ասում ենք վճռականություն է պետք, բայց ընդդիմությունը դժգոհում է, ասում է հանրությունը դուրս չի գալիս, բայց հանրությունը դուրս գա ինչ անի, ասուլիս լսի կամ ինչ որ ելույթներ լսի, այդ ելույթները ինտերնետով էլ կարելի է լսել, այսինքն չգիտեմ, YouTube-ը թույլ է տալիս տանից դուրս չգալ, բայց մենք չունենք, այսինքն այդ Սենց ասեմ, հայ ժողովրդի արգանդը ջուրացել է ու չի կարող ծնել են առաջնորդը, որը կտանի, ասենք չի կարող ծնել այդ Արամ Մանուկյանին, այդ Գարեգին Նժդեհին, որ ուղղակի այս ամեն ինչի դեմը կառնի, թե ընդդիմության մեջ այդ տարբեր բաները խանգարում են այդ ձեր ասած ասուլիսները, չգիտեմ, հայտարարությունները, հայտարարությունների մասին հայտարարությունները խանգարում են, որ քաղաքական process գնա։ Ինձ թվում է կան այդպիսի հերոսներ եւ կա զգոն հասարակություն, ես օրինակ վերջերս երբ որ անդրադարձա այս վերջին հանրահավաքին, ես շատ ճիշտ գնահատական լսեցի պարոն Մանուկյանից, հրաշալի ներկայացրեց, որ նման ուժին պետք է հակադրվել ուժով պետք է հեռացվի, հետո երբ որ նա տվեց այդ ուժի նկարագիրը, որ այսքան հազար հոգի չէ, բայց այսքան հազար հոգի եւ այդ նպատակով գնանք շրջաններ եւ այլն, այդտեղ ես ականջալուր չեղա այլևս, որովհետեւ ես գտնում եմ, որ ինքը ճիշտ առաջնորդ է, ինքը ունի ճիշտ որակումները, հստակ կերպով երևում է, որ իշխանությունն էլ եւ ընդդիմության շարքերում զետեղված իշխանամետ ուժերն էլ նրանից որոշակի հանձին իրանձի սպառնալիք են տեսնում իրենց քաղաքական օրակարգերը իրականացնելիս եւ այդ վճռականությունը, որ ես խոսում, ես նախ եւ առաջ սպասում եմ հենց իրենից Ես սպասում եմ այդ որոշակի սերուցքից այն կուսակցությունները եւ գործիչները, որոնք չեն ուզում գնալ ընտրության, ես ինքս անձամբ ինձ ասոցացնում եմ այդ ուժերի հետ։ Ես կտրականապես դեմ եմ նման պայմաններում ընտրություններ խաղալը, մեր արդեն իսկ քննարկած պատճառներով։ Մենք գիտենք ինչի է ընդունակ թուրքական կողմը, ինչի է ընդունակ այս շրջաններով արդեն իսկ քարոզարշավ սկսած այս կերպարը։ Եվ ուրեմն Իրենից է, որ այդ վճռականությունն ենք ցանկանում եւ տեսեք, մի քանի անգամները ցույցերի ընթացքում, երբ որ այդ գործողության գնալու մթնոլորտներ ստեղծվում, մենք տեսանք ինչպես մարդիկ շատ արագ գնացին դեպի ցույցերի այդ կենտրոնը, Բաղրամյան Դեմիրճյան անկյուն եւ կամ հրապարակ եւ կամ չգիտեմ ինչ, եւ չգիտես ինչու այդ ցույցի կազմակերպիչը չի կատարում այնպիսի զտումներ ներսում, որպեսի այդ գործողությունների, այսպես ասած, build-up, երբ որ իրենք սկսում են այդ գործողությունները կառուցել, իրենք պետք է գնան դեպի աճ։ Ոչ թե մի քիչ sense աճում է ու sense կանգնացնում ես, հետո էլ այդ ալիքը բարձրանում ու դու էլի կանգնացնում ես։ Ու հետո ասում ես, ալիքը բավարար չէ, դու պետք է գնաս այնպիսի քայլերի, եթե նույնիսկ դու չես կարողանում, այսպես ասած, իրեն հեռացնել, ստիպել, որ այդ հրաժարականը տա եւ այլն,
Դու պետք է այնպիսի գործողություններով համակարգես քո աշխատանքը, որ նա գործելու ընդունակություն չունենա, նա չկարողանա գնալ որևէ շրջան, չկարողանա Արմեն Սարգսյանը հանդիպումներ անցկացնել։ Այդ ակնհայտ դավաճաններ խորհրդարանական ընդդիմադիր ուժերը չկարողանան քաղաքական դիվիդենտներ շահել, գալով ընդհանուր տաղավարներ, զրույցների ընդդիմության հետ։ Հասկանում եք, իրենք ջնջում են դավաճան եւ ոչ դավաճանի միջև գիծը։ Այսինքն եթե այդ կողմը կապիտուլյանտներ են, իսկ կապիտուլյանտ են բոլոր նրանք, ովքեր եղել են խորհրդարանում Արցախյան պատերազմից առաջ, ընթացքում եւ հետո։ Չպետք է հավասարության գիծ դրվի։ Եվ սա ոչ թե ես ասում եմ, որտեվ հայ եմ եւ այսպիսի հայացքներ ունեմ եւ այլն, այլ որտեվ այդպես է ենթադրում կապիտուլյանտի սահմանումը, դրանից հետևող, դրանից բխող որոշակի պրոտոկոլային հասկացություններ։ Իրենց այդ կտրուկ է պետք վարվել, այդ կտրուկը քանի չկա։ Ես ձեր միտքը շարունակեմ, լիովին համաձայն եմ դրա հետ։ Ես վերջերս մի հաղորդման հյուր է եւ այդ հաղորդման ընթացքում մի բան ասացի, եթե 17-ի մեջ կան ուժեր, որոնք հետո գնում հանդիպում են Փաշինյանի հետ եւ պատրաստ են գնալ ընտրությունների, իրենք լեգիտիմացնում են այդ ընտրությունները։ Այո։ Կամ պետք է 17-ը իր մեջ ուժ գտնի, հայտարարի, որ այլևս այդ ուժերի հետ կապ չունեն եւ դատապարտի իրենց քայլը, որպեսզի ձեր ասած այդ ջրբաժանը հստակ լինի, որովհետեւ հակառակ պարագայում ընտրողը կամ հասարակությունը, որը պետք է գործողության մասնակցի, նայում ասում է դե լավ, եթե դավաճան են, ապա այդ 17-ից ովքեր մեզ առաջնորդում են, ինչու են գնում իր այդ հանդիպման։ Այո։ Ինչու են մասնակցում իր կազմակերպած ընտրություններին կամ պատրաստակամություն հայտնում այսինքն անդիմությունը մի ընթացք հստակորեն ջրբաժանը գծել է, հիմա այդ ջրբաժանը նորից ջնջվում է ու գալիս է մի իրավիճակ, որ ասենք Փաշինյանը կարող է գնալ շրջաններ եւ խոսել ասֆալտ անելուց, այսինքն ինքը Արցախի հարցը արդեն վերջացրել է, թուրքերի հետ բարեկամություն անելուց, այստեղ նաեւ Վազգեն Մանուկյանի հանգամանքը հաշվի առնելով չեք կարծում, որ ինքը պետք է հստակ կանգնի հանրության առաջ, ասի ով է։ Ի վերջո գնահատական տա նաև իր կողքը կանգնած ուժերի մասին վերաբերյալ, որպեսզի մենք հավատանք, որ ինքն էլ է անկեղծ իր մղումներում։ Հակառակ պարագայում կստացվի, որ բոլորը պատրաստվում են ընտրությունների եւ ամեն մեկը փորձում է իր չափով մոլորեցնել հանրությանը, որպեսզի շատ ձայներ ստանա, բայց քանի որ մոլորեցման աշխարհի քառակի չեմպիոնը Նիկոլ Փաշինյանը, իրենք բոլորը պարտվում են այդ հարցում։ Այո։ Խնդրեմ ասեք, ձեր կարծիքն։ Միանգամայն կիսում եմ այդ գնահատականը, ես գտնում եմ, որ բեմահարթակից պետք է միայն հնչի հստակ իսկապես հայրենիքի փրկության օրակարգը, հակառակ դեպքում թող անուններ փոխեն։ Թող փրկության կոմիտե չլինի, թող հանդուրժողականության կոմիտե լինի, չգիտեմ, այնտեղ Արմեն Սարգսյանին աթոռին պահելու կոմիտե, կապիտուլյանտ վարքագիծը ներելու կոմիտե, շատ հստակ եք նշում։ Նիկոլը գնում է շրջաններ, կոնկրետ ասում է, ես թուրքերի հետ ուզում եմ աշխատել, ես բուհերի շենքերը կվաճառեմ, իրենք հյուրանոցներ կկառուցեն, իրենք թույլ կտանք, որպեսզի իրենք տնօրենեն մեր սուվերեն տարածքով անցնող ենթակառուցվածքային ճանապարհները, ու մենք տեսնում ենք, որ ինչպես են արդեն ադրբեջանական կողմից նման ճանապարհներում կատարվում որոշակի իրադարձություններ, որ քարերով խփում են հայկական մեքենաների ուղղությամբ, հայ վարորդների ուղղությամբ։ Այսինքն մի կողմը հայտարարում է հստակ ինքը ինչ է ուզում։ Մյուս կողմը ընդ ձեր ասածով Վազգեն Մանուկյանը առաջնորդն է, ինքը պետք է դուրս գա եւ ինքը պետք է ներկայացնի կոնկրետ հակաթուրքական օրակարգ։ Հակաթուրքական օրակարգը ենթադրում է, որ 17-ից ոչ ոք չի կարող գնալ առավոտյան զրույցներ վարել թուրքերի հետ բանակցող այս տխմարների հետ, երեկոյան գալ բարձրանալ բեմ ու ասել ես դեմ եմ թուրքերին եւ այս թուրքական իշխանությանը։ Եվ որ մարդիկ դա տեսնում են, իրենք հասկանում են, որ չկա գործողություն, որ իրենց հանրահավաքի է կանչել մի ուժ, որը չի գնում գործողության։ Եվ նրանք էլ անդադ ասում են, քանի որ քիչ եկաք, մենք չենք գնում գործողության, դարձել է ձուներ առաջ, թե հավներ առաջ։ Իսկ իրական խնդիրը նա է, որ ակլորներ չեն մնացել, որովհետև իսկապես պետք է հստակ ձևով բոլոր այդ ուժերը հերթով թող կանգնեն բեմին, ասեն ես գնում եմ Նիկոլի հետ ընտրության։ Ինձ համար օքեյ է թուրքերի հետ բանակցողը, ես շատ եմ ուզում,
հաջորդ իշխանության թեկուզ Նիկոլի գլխավորությամբ իշխանության կառավարությունում ունենալ երկու պորտֆել ԲՀԿ-ական, ԼՀԿ-ական նախարար, այսքան հատ, այսքան գլուխ կամ այսքան ուսապարկ ԼՀԿ-ական, ԲՀԿ-ական падգամավոր, հստակ թող ասեն ինչ են ուզում։ Մարդիկ էլ այդ հասարակությունն էլ այսօր որ դուրս է գալիս ցույցի, Բորիս ջան, դա գիտակից զանգվածն է։ Դա այն զանգվածն է, որը իսկապես շատ ծանր է տանում, հասկանում է ինչ ասել է պետականության կորուստ, չի ցանկանում տեսնել Հայաստանը որպես թուրքական վիլայետ, եւ որ իրեն կանգնում են բեմից հեքիաթներ են պատմում, որ ձվի գնից են խոսում, չգիտեմ ինչից են խոսում։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ այդ 17-ի մեջ ուժեր կան, որոնք խառնել են իրենց աուդիենցիան, հա, իրենք չեն հասկանում ով է իրենց լսարանը։ Եթե ԲՀԿ-ն չի գնում որևէ գործողության, մյուսը չի գնում որևէ գործողության, եկել են բեմի վրա բարձրացել են, որ ինչ հասարակությունը եկել է, դեմոսը եկել է, ասում ասում գնա գործողության։ Նրան ասում է, չէ, իրենց եկել են, որ գնան ընտրության։ Անհասկացվածություն է։ Եվ ուրեմն խանգարում են իրենց զտից գործառույթ իրականացնի, զտի այդ ջրբաժանը եւ ինքն էլ ասի, որ ուժի հետ է։ Թող ավելի լավ է ինքը ասի, ես կտրականապես դեմ եմ թուրքերի հետ, այսինչ, ով որ ինձ հետ է թող գա աջ, սրանք էլ թող գնան ձախ։ Իհա տեսնենք ով է մնում։ Թող քիչ մնանք, թող 300 սպարտացի մնա, հա, բայց մենք հստակ իմանանք, որ դա հանուն պետականության պայքարող տեսակն է, որը չի հանդուրժում որևէ կապիտուլյացիա։ Հասկանալի է։ Ընդ որում նաև տեսեք, երբ որ ընդդիմադիր պրոցեսները նման որակներով են կառավարվում կամ առաջնորդվում, դա հնարավորություն չի տալիս այլ պրոցես սկսելու, որովհետև ցանկացած պրոցես իրանից ենթադրում է ռեսուրս, ենթադրում է հնարավորություններ, որը այս պահին կենտրոնացված է Բաղրամյանում եւ Դեմիրճյանում, այսինքն դու եթե այդտեղ մարդկանց հավաքում ես եւ որևէ բան չես անում, նշանակում է դու թույլ չես տալիս, որ մեկ այլ խումբ փորձի կոորդինացնի, կոնսոլիդացնի հանրությանը դժգոհ եւ ինքը գործողություն անի։ Երբ որ ասում են դե դուք էլ գնացեք գործողություն արեք, դա չի ստացվի, չէ՞, որովհետեւ իրենք ըստ էության վերցրել են այդ դաշտը եւ զբաղեցրել են դա, կամ պետք է դուրս գան, ազատեն, ասեն մենք այս դաշտում անելիք չունենք, մենք գնում ենք ընտրությունների, կամ պետք է իրենց վրա վերցրած պարտականությունը անեն, չէ՞։ Այո։ Դրա համար եմ ասում, իրենց ասած խոսքը իրենց աշխատաձևի հետ չի համընկնում։ Եվ իրենք իսկապես դաշտը գրավել են։ Եվ չեն թողնում, եւ այստեղ ավելի մեծ սարսափ կա։ Մի այդպիսի գործառույթ էլ իրականացնում են այդ կրկին դրսից վճարվող ինչ-որ ծայրահեղական թևեր, որը խորացրել է պարակտվածությունը հասարակության ներսում։ Եվ պետք է ավելի լայն քննարկումներ լինեն, նրանց քննադատող, անցյալ հավաքում արդեն մարդիկ ավելի այսպես կտրուկ հայտարարություններ էին անում, ոչ բեմահարթակի վրա գտնվողները։ Երբ որ օրինակ պարոն Մանուկյանն իր խոսքում ասեց, եւ մենք կգնանք պլան B-ով, կգա ինչ-որ մի օր եւ չգիտեմ ինչ, մեկը արդեն ներքևից գոռաց ասեց օր ասեք եւ ժամ ասեք, որովհետեւ այդ օրը եւ ժամին նրանք կգան, շատ մարդ կգա։ Եվ երբ որ իրենք երթով քայլում են, էլի շատ մարդ եկա, որովհետեւ իրենք մտածում են միգուցե այդ երթը իսկապես գնա ինչ-որ մի ճիշտ տեղ հավաքվի, ոչ թե Ֆրանսիայի հրապարակ, այլ կապիտուլյանտի առանձնատուն։ Ինձ զարմացնում է, ինչու Դևերճյան եւ Բաղրամյան եւ ոչ թե կապիտուլյանտի առանձնատուն, ոչ թե Արմեն Սարգսյանի առանձնատուն, ոչ թե Արադ Միրզոյանի առանձնատուն, մարդիկ ովքեր որոշումներ են կայացնում, շարունակում են գործել, շարունակում են, այսինքն կապիտուլյանտը ճամփորդելու է ապրիլի 7-ին հանդիպի Պուտինի հետ, որ երկրում ընդդիմությունը հանգիստ կնստեր ու թույլ կտար, որ դա կատարվեր։ Ուրեմն դուք ընդդիմություն չեք։ Ուրեմն մնում է, որ մենք այդ քննարկումները արծարծենք, իրենք թող նեղանան կամ չգիտեմ ինչ լինեն, շատ հետաքրքիր իրենք ռեակցիաներ ունեն, իրենք ներգրավելու փոխարեն, ներառական մոտեցում ունենալու փոխարեն, անընդհատ դուրս են մղում այն մարդկանց, ովքեր ասում են եկեք այլ կերպ կազմակերպենք, ով որ հարցականի տակ են դնում իրենց գործողությունների արդյունավետությունը։ Այսպես նեղացած երեխայի պես են այդ ամենը ընկալում։ Դա էլ է խաղ։ Եվ կարող են նեղանալ, չգիտեմ, նոյեմբերին, բայց նոյեմբերից 5 ամիս հետո կարծում եմ գոնե իրենք առնվազն իրենք էլ վստահ են, որ արդյունավետ չեն գործում։ Գիտեմ, ես չեմ պատկերացնում որևէ երկրում իշխանություն, որը նպատակամղված պետություն պարտության է տարել եւ ընդդիմությունը 5 ամիս դեմ պայքարում է։ Արդեն բանը շատ վատ նկարված հնդկական սերիալի չի նմանվում։
Զավեշտալի է իսկապես, որովհետև նրանք իսկապես վախեցած էին։ Են բանի պանը, չէ, Աննա ջան, կներեք, են հնդկականի պահից, որ կարևոր գործողության պահն է գալի, ում երաժշտություն է մտնում, են դերենա, ում գնաց մի 10 րոպե։ Մոռանում ենք ինչ էինք անում այստեղ, հա։ Շատ այսպես հստակ ձևով երևում է, որ դա ուղղորդված է կատարվում։ Եվ իսկապես իրենք պարոն Մանուկյանը պետք է հայտարարի այդ ուժերի անունները, ովքեր խաթարում են այս գործընթացը, կամ ինքը հայտարարի, թե ինչ ուղղությամբ պետք է գնա երկիրը։ Եվ վերջ, ուրիշ ոչ մի չի կարող էլի այսպես ինչ որ ոսկե միջին լինել, որովհետև սա Արմեն Սարգսյանի նշած ներքաղաքական լարվածությունը չէ, սա Հայաստանի Հանրապետության հանձնումն է ամբողջական, հանձնումն է Թուրքիային։ Եվ եթե նույնիսկ անգամ իրենք օրինակ ինչ որ բան գիտեն, որ մենք չգիտենք, ասենք միգուցե իրենց հենց հիմա ինձ ուղարկել են Jerusalem Post-ը այսօրվա Իսրայելում Հայաստանի Հանրապետության նախագահի նկարով ուղեկցված հոդված է դրել վերնագիրը Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը կնշանակի պատմական սխալի շտկում, այսպես կարծիք, հա, այսինքն այս օրակարգը, այս հեքիաթների, բայկաների, կտերի օրակարգը, որը արևմուտքը իրագործում է իրականում նպատակ ունենալով Ռուսաստանին տարածաշրջանից դուրս բերել, դրա հլհոնազան ծառան է Արմեն Սարգսյանը եւ կարծեմ ընդդիմության ականջներն է կերել կամ գլուխն է կերել ինչ որ այսպես երազանքներով, որ ինքը ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, ինձ շատ է հետաքրքրում, ինչ ասել է ցեղասպանության ճանաչում հատկապես իսրայելյան այս մամլոմիջոցի, որը ուղղակի թուրքա-իսրայելյան շահերի մերձեցման հստակ քարոզչություն է իրականացնում, Արցախյան պատերազմի ժամանակ ուղղակի ցնցում էր թուրքական բայրակտարների հաջողությամբ եւ իսրայելյան բայրակտարների հաջողությամբ եւ այս շատ էժանագին կուտը մեր ազգային ողբերգության իրենք օգտագործելու են որպեսզի իրենց ծրագրերը իրականացնեն եւ ես այդպիսի կասկած ունեմ որ մեր ընդդիմության այս խաղերը ուղղված են այս կտերը ուտելուն ցավոք սրտի իրենք որովհետեւ Էրդողանին սանձելու խնդիր ունեն, բայց ոչ այնքան, որպեսի տարածաշրջանում մնա ռուսական ներկայություն։ Եվ չի լինելու այդ ճանաչումը, որը եղել է օրինակ նույն իսրայելյան, նույն հրեաների հոլոկոստի ճանաչման դեպքում, այսինքն հայտարարություն երևի կկատարվի իր կողմից, որտեղ ինքը կասի ցեղասպանություն բառը, բայց դրանից ոչ մի իրավական հետևանքներ չեն բխում, նման հայտարարություն եւս մեկ անգամ կատարել է Ռեյգանը, դրանից ոչինչ չի բխում, այն բանաձևը, որը ընդունվել է կոնգրեսի կողմից, երկու պալատների կողմից, ընդամենը ռեզոլյուցիա է իրավական հետևանքներ չպարունակող, եթե անգամ այդ ռեզոլյուցիան սպիտակ տունը ինչ որ ձևով ավերացնի ու չգիտեմ ինչ անի, իրենից իրավական հետևանքներ չեն բխում։ Հասկանում եք, այս Աննա, ժողովրդական մի հետաքրքիր խոսք կա, որը կարծում բնորոշում է Բայդենը կբնորոշի Բայդենի հայտարարությունը, շունը կհաչի, քարվանը կքոչի։ Այսինքն կասի դե Թուրքիայի կյանքում դրանից բան չի փոխվելու։ Ոչինչ, գիտեք ինչ, 100 տարի պահանջվեց, որ իրենք ասեն ցեղասպանություն բառը, եւս 100 կգումարվի, մինչեւ մենք հասկանանք, մենք ինչպես ենք վերականգնում արդարությունը, որովհետեւ ցեղասպանությունը դա մարդկության դեմ գործված ոճիր է, այսինքն սա իրավական կատեգորիա է, այսինքն ոճիրը, որը պատճառել է անարդարություն, որպես այդպիսին ճանաչմամբ ենթադրում է այդ անարդարության վերականգնում։ Վերականգնում նշանակում է հողերի հատուցում, ոչ թե գումարային հատուցում եւ ես այսպես կասկածում եմ, որ դրան են իրենք տանում, այսինքն հողերը մոռացեք, ահա ձեզ մի փոքր գումար եւ չենք մենք կարողանում զարգացնել մեր հանրության մեջ, քանի որ հիմա շատ պարակտված է Սփյուռքն էլ Հայաստանից, Հայաստանն էլ Արցախից, այսպես բզկտված վիճակում են գտնվում, մենք չունենք այդ ընդհանուր ուժգին հանրային քննարկումը, որտեղ մենք հայ հասարակության բոլոր շերտերով ամբողջ աշխարհով մենք բացատրում ենք ինչ ասել է տեղի ունեցած ոճրի հետևանքով առաջացած անարդարության վերականգնում, ինչ է դա նշանակում հայերի դեպքում։
Եվ այս խաբկանքի հետևանքով մենք հանդուրժում ենք այս ծամածրվող կապիկի ներկայությունը մեր իշխանական հասկանում եք վարչապետի աթոռին ծաղրի են ենթարկում նման հոդված կարդալ Le Monde-ում այս շաբաթ այո շատ ճիշտ է գրված շատ լավ է գրված բայց նշանակում է որ մենք պետություն չկանք որպես Այսինքն ոսկոր են նետում, ինչ-որ ողորմա մեծերի սեղանից ինչ-որ փշրանք են նետում եւ մենք պետք է ձայներս կտրենք եւ իրենք ինչպես ուզեն վարվեն։ Իրենց նպատակը Բորիս ջան, ես մնացել եմ այդ տեսանկյունին եւ այդ տեսլականից էլ միշտ վերլուծություններս ներկայացրել եմ, իրենց նպատակը Իրանի դեմ որոշակի գործողություններ իրականացնելն է, Ռուսաստանը թուլացնելն է եւ ի վերջո Չինաստանը ծնկի բերելն է։ Եվ մենք դարձել ենք շատ էժան խաղաքարտ։ Հիմա ինչ անել, եթե ընդդիմությունը որևէ գործողության չի գնում, իշխանությունը պատրաստում է գնալ ընտրությունների, պատրաստում է կեղծել այդ ընտրությունները եւ պատրաստում է ճակերտավոր ասած հաղթել։ Ինչ անենք մենք, ովքեր ուզում ենք իրականում ինչ-որ լուծում տեսնենք սրան։ Ինչ անենք մենք, չգիտեմ, իրոք շատ ցավալի է, որ փրկության կոմիտեն էլ մեզ չի լսում, շատ ցավալի է։ Այնտեղի մարդիկ երևի մենք պետք է համախմբվենք առանձին։ Իրոք, բայց դե ստացվում է եւս մեկ դաշտ։ Ով է դեմ այս նախընտրական կապիկությանը։ Եվ ինչ ռեսուրս մենք կարող ենք բարձրացնել միասին, ինչ կարող ենք իմի բերել։ Երևի այդպես պետք է աշխատենք։ Ես գտնում եմ, որ հաջորդ հանրահավաքին, երբ որ սկսում են այդպես մարդկանց տուն ուղարկել թեյ խմելու, ես գտնում եմ, որ մարդիկ չպետք է համաձայնեն։ Մարդիկ պետք է պահանջ ներկայացնեն, պետք է տեղում կանգնեն, գոռան, չգիտեմ ինչ անեն, որտեղ մենք հայրենիք ենք կորցնում։ Նման էժան խաղերով շատ տխուր է։ Եվ ես նոր ձեր էջում կարդացի Իսրայելի իր քաղաքացիներին ուղղված կոչի մասին Ադրբեջանում հնարավոր ահաբեկչական գործողությունների վտանգի մասին։ Սա ինչ է խոսում, որտեղ մենք հիշում ենք պատերազմից առաջ, ընդամենը օրեր առաջ ԱՄՆ-ն իր քաղաքացիներին նման կոչով դիմեց չգնալ Ադրբեջան, չգնալ Արցախ եւ Հայաստանի շրջաններ, որոնք սահմանամերձ սահմանին մոտ են, Ադրբեջանի հետ սահմանակից են, հիմա սա ինչի մասին է ուշում, պատերազմի վտանգ կա, թե ձեր ասած Իրանի նկատմամբ գործողությունների վտանգ կա։ Ուրեմն երկու կետ նշեմ, մի կետը դա ես երկու շաբաթ առաջ նկատեցի իսրայելյան եւ պրոիսրայելյան փորձագետների շատ ամփոփիչ գնահատականը գեոքաղաքական իրենց նվաճումների վերաբերյալ արդեն իսկ Ադրբեջանին հանձնված Արցախի հարավում որոշակի հակաիրանյան գործողություններ սկսելու դիրքերից իրենք շատ մեծ ուրախությամբ են ողջունել Ադրբեջանի տարած հաղթանակը գտնելով որ գիտեք Արցախի հարավ այն ինչ որ մենք գիտենք այդ երեք շրջանները այնտեղ ուղակի հարակից են Իրանի սահմանների հետ այնպես, որ իրանական կողմից այնտեղ բնակվում են էթնիկ ազերիներ, որտեղ այլևս մուտք են գործում Իսրայելի կողմից, որտեղ Իսրայելյան հետախուզական ծառայությունը շատ սերտորեն համագործակցում են Ադրբեջանի իշխանությունների հետ եւ իրենք կարողանում են ինչ որ հետարքիր գործողություններ իրականացնել, օրինակ ռեսուրսներ փոխանցել այդ սեպարատիստ շրջաններին, որոնք որոշակի գործունեություն են իրականացնում Իրանի ներսում եւ այդ փորձագետները նշում էին, որ պետք է շատ արագ ձևով այդ հաջողությունը Այցած հաջողությունը պետք է արդեն սկսել թարգմանել որոշակի արդյունավետ գործողությունների։ Մի կողմից ներսում Իրանի ներսում սկսել որոշակի անջատողական շատ ակտիվ ալիքներ, մյուս կողմից ավելի խորը կերպով հաստատվել այդ գոտիներում։ Եվ գաղտնիք չէ, որ թե թուրքական եւ թե իսրայելյան կողմը շատ հետաքրքիր ձևով աշխատել են իգիլական որոշակի ուղակների հետ, վարձկանների որոշակի ուղակների հետ, որովհետեւ այդ վարձկանները նրանց դիտանկյունից, նաեւ ՆԱՏՕ-ի դիտանկյունից դեռևս կարող են իրենց օգուտ բերել հանձին հարձակումների ընդդեմ Իրանի։
Նամանավանդ որ Սիրիայի Իդլիբյան գետնաբերում մենք տեսնում ենք, որ կա որոշակի համաձայնվածություն Թուրքիա, Ռուսաստանի Դաշնություն, ԱՄՆ օպերատիվ այնտեղ գործող շտաբների կողմից, որ այո, այստեղ կարելի է իգիլի որոշակի մեծ կենտրոնների վերջ տա, դա նշանակում է, որ կենտրոնները կտեղափոխվեն այլուր, Իրաք եւ ես կասկածում եմ, որ նաեւ Ադրբեջանի այս տարածք եւ այդ ահաբեկիչների ուրեմն պատճառաբանությամբ, ահաբեկիչների առկայության պատճառաբանությամբ կսկսվի գործողությունների նոր բեմ Անդրկովկասում Ռուսաստանի Դաշնությանը դուրս մղելու համար ՆԱՏՕ-ի տեսանկյունից եւ Իրանին ծնկի բերելու համար Իսրայելի տեսանկյունից։ Երկրորդ կետը իսրայելյան փորձագետների այդ գնահատականներին հաջորդող շաբաթվա ընթացքում Իրանի կողմից, Իրանի փորձագիտական համայնքում նշանավորվեց Սյունիքի կարևորությունը, նշվեց, որ Իրանը չի կարող հանդուրժել ոչ թուրքական զորքերի աննախադեպ կուտակումները այդ Հայաստան-Թուրքիա-Իրան սահմանակետի մոտ եւ ոչ էլ հանդուրժում է ահաբեկիչների ներկայությունը Ադրբեջանի հարավում եւ ըստ այդմ Իրանը եւս սպառազինություն եւ զորք է բերել իր հյուսիսարևմտյան հյուսիսարևելյան սահմանների երկայնքով եւ ամեն վարքյան պատրաստ է որոշակի գործողություններ իրականացնել եւ հիշում եք, որ հետաքրքիր հայտարարություններ հնչել Իրանում Հնդկաստանի դեսպանի կողմից, հետո նաեւ Իրանի փոխարտգործնախարար էր այցելել հատկապես Սյունիքի շրջան եւ իրենք հայտարարել են, որ Սյունիքը շատ կարեւոր է հյուսիս-հարավ միջանցքը ապահովելու համար, Իրանի համար, Իրանի շահերից բխում է, որ բնականաբար Սյունիքը հայկական լինի եւ այդ ճանապարհի անվտանգությունը ապահովի հայկական սուվերեն պետության կողմից։ Այսինքն մենք տեսնում ենք այս երկու շաբաթվա հայտարարություններում ուրվագծվող առաջնագիծ։ Հիմա հաջորդը բուն այս Իսրայելի ազգային անվտանգության ծառայության կայքեջում են ընդ որում այդ հայտարարությունը կատարված, որ ասում են իսրայելցիներին չայցելել Ադրբեջան, քանի որ այնտեղ ահաբեկչական խմբերի գործունեությունը կարող է սպառնալ այդ պահին այնտեղ գտնվող իսրայելի քաղաքացիների կյանքին։ Այսինքն սա այդ մյուս տեսլականն է, որ ես բազմիցս ներկայացրել եմ, երբ որ կազմակերպվում է ինչ-որ սադրանք, ինչ-որ գործողություններ, բայց ես ոչ թե սա բուն Արցախյան պատերազմի նախաշեմի հետ կհամեմատեի, տեսեք, ես դա կհամեմատեի Տավուշյան դեպքերից առաջվայի հետ։ Իրենք միշտ այդպիսի օրինաչափություն ունեն, իրենք սկզբում քիչ ավելի ինտենսիվ իրադարձություններ են զարգացնում, հետո տեսնում են, ասենք ռուսական կողմի, Իրանի կողմի հակազդեցությունը, հիմա դատելով Իրան-Չինաստան նոր փոխհարաբերությունների հարթությունից, նաև Չինաստանը կարող է ինչ-որ հայտարարություն անել, այստեղ չի լինի այդ մեծ ծավալը, բայց մենք ունենք նաև իրանցի նշածս փորձագետների գնահատականը, որ իրենք գտնում են, որ Իսրայելը նպատակ ունի, Թուրքիան նաև իր ծիր բերելով process, որ արդեն իրականանում է, մինչև Իրանում կայանալիք հունիսյան ընտրությունները սկսել ինչ ռազմական գործողություններ։ Իրենք այդպիսի գնահատական են տվել եւ ընդ որում տվել են Սյունիքի վերաբերյալ հատվածը նշելով, որովհետեւ դա այն եզակի ուղիներից է, որը դեռևս ինչ որ ձևով կյանքի գիծ է ապահովում շատ ծանր սանկցիաների տակ գտնվող Իրանի համար։ Իրենք գտնում են, որ Իսրայելը, Թուրքիան եւ Արևմուտքը ընդհանուր առմամբ ձեռնամուխ կլինեն այնպիսի գործընթացի, որպեսզի այդ ճանապարհը եւս փակվի եւ Սյունիքի վրա է եւ Թուրքիայի աչքը եւ Սյունիքի տարածքների վրա է ըստ հայտարարությունների, որոնք արդեն իսկ ստորագրվել են, այս Ալիև, Փաշինյան, Էրդողան երանգյունու աչքը եւ Ռուսաստանը ոչինչ չի կարողանալու անի, որովհետեւ Փաշինյանական իշխանությունը կողմ է նման բաժանումներին։ Եվ ուրեմն ես գտնում եմ, որ Տավուշյան դեպքերի մասշտաբի ինչ սադրանք այնտեղ կկազմակերպվի եւ եթե տեսնեն, որ չկա հուժկու հակադարձող ուժ, որ մեր բանակը թույլ է եւ այլն, այնտեղ միգուցե նրանք կգնան ավելի հուժկու ռազմական գործողությունների ճանապարհով։ Այսինքն այնուամենայնիվ այդ վտանգը պահպանվում է ռազմական գործողությունների եւ սրա ֆոնին իշխանությունները կարծեք որևէ բանով չեն զբաղվում, բանակը թուլացած է, ըստ էության կարելի ասել այն իմաստով, որ ունեինք բանակ մինչև սեպտեմբերի 27-ը չունենք էլ այլևս, չհաշված այն կորպուսը, որը ղեկավարում է Յուրի Խաչատուրովի որդին, ընդ որում նկատել ես, որ վերջին օրերին սկսել են հենց կոնկրետ թիրախավորել Խաչատուրովին, կորպուսի հրամանատարին,
Այսինքն սա կարծեք թե հենց այդ Տավուշի գիծը պահող կորպուսն է, որը հուլիսին շատ լավ դրսևորեց իրեն եւ որը ընդ որում որևէ կերպ իշխանությունների կողմից չներգրավվեց Արցախի պատերազմում, 44-օրյա պատերազմում, այսինքն իրենք այդ պատերազմից դուրս թողնվեցին։ Սա կարելի է տրամաբանության շարունակություն, ընդհանրապես այս գործողությունների շարունակություն, որտեղ բանակը կարծեք որպես այդպեսին ամուր մարմին մնացել է այդ կորպուսի տեսքով, որը կորուստներ չի կրել եւ որը ամուր իր դիրքերում կանգնած է։ Աստորեն մենք փորձում ենք ականատեսնենք լինում նաեւ այդ կորպուսի քանդման process-ին։ Թե սխալվում ենք այս գնահատականում։ Չէ, նույն գնահատականը ես գտա, ես գտնում եմ, որ քիչ առաջ, երբ որ ասում էի կան արդյոք նժդեհներ, ես գտնում եմ, որ Գրիգորի Խաչատուրովը այդպիսի նժդեհ է, եւ այդ իսկ պատճառով էլ գտնվում է թիրախի տակ։ Թիրախի տակ է թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը, եւ թե այլ գեներալներ շարունակում են մնալ թիրախի տակ, որովհետեւ իրենք են որ թույլ չեն տա Սյունիքի դեպքում որևէ դիվանագիտական բանսարկություն որևէ ուժի կողմից, դա լինի Ռուսաստանը, Թուրքիան, Իրանը, ով ուզում է լինի, նրանք այն ուժն են ներկայացնում, որոնք կարող են հակադարձել ցանկացած իսկապես մեր պետականության շահերից բխող ցանկացած օրակարգի։ Այդ իսկ պատճառով Գրիգորի Խաչատուրովի դեմ շատ ախտոտ արշավ իրականացրեց, փորձեց իրականացնել 3 կապիտուլյանտը։ Ես գտնում եմ, որ նրանք գնալով կփորձեն սաստկացնել դա, ես գտնում եմ, որ եթե իրենք կարողացան, ով էր այսօր շատ հետաքրքիր ստատուս էր գրելու մոտ էր, որ եթե նրանք կարողացան կեղծել ամբողջ Արցախյան պատերազմը, ապա նրանք կեղծեն նաև ընտրությունները եւ ես կհավելեմ, նրանք կարող են կեղծել եւս մեկ պատերազմ։ Եվ այդ առումով Վազգեն Մանուկյանը երևի շատ ավելի մտահոգվելիք խնդիրներ պետք է գտնի, որովհետև հենց այս երևույթներն են, որ մեզ բոլորի ստիպում են, որ մենք իրեն կոչ անենք եւ կոչ անենք, պարզապես պահանջենք, որ նա ավելի վճռական հայտարարություններ կատարի, որովհետև այսօր օրինակ նայեցի երևի դատը Աննա Դանիբեկյանի վարած ամբողջ դատախազական կազմը չի եկել։ Հեղադրող կողմը չի եկել, եթե կարելի է, եթե չի գալու, միջնորդություն թող ներկայացնեն, ոչ մեկ չգար։ Իրենց մեկ շաբաթ է պահանջվում, ժամանակն էլ է հետաքրքիր, այդ մեր քննարկած պատերազմի վտանգի առումով, հա։ Իրենց մեկ շաբաթ է պահանջվում, որ կարդա Սահմանադրական դատարանի հրապարակված որոշումը։ Ում են ծաղրում։ Իր հետ է Վազգեն Մանուկյանը մեզ խորհուրդ տալիս քաղաքավարի անցնցում եւ օրենքի շրջանակներում եւ չգիտեմ ինչ պայքար։ Եվ Գենշտաբի ոտքի կանգնելն էլ իրենք մարեցին։ Այդ նույն ուժեր ընդդիմության ներսում, որ գնում են Արմեն Սարգսյանի հետ թեյախմությունների, իրենք էին, որ սաստեցին։ Որտեւ այնտեղ էլ Յուրի Խաչատուրովն էր, որը հրաշալի խոսեց հավաքների ցույցերի ժամանակ եւ կա որոշակի բանակայինների սպայական կորպուսի եւ այլ սեգմենտներ, որոնք կանգնած են այդ գեներալ կողքը։ Ուրեմն ես իրոք Վազգեն Մանուկյանը պետք է իսկապես այդ ջրբաժանը դնի։ Եթե ոչ, մենք ունենալու ենք հերթական պարտուղական պատերազմը ու երևի Սարդարապատի համու հոտել չի լինի այս անգամ, որտեղ մենք տեսնում ենք Թուրքիայի հետ ապրելու ինչ որ այսպես նպատակներ հետևող ինչ որ ժեղ, հա, որը ունի այդ հավատքը քրիստոնյայի կամ հայրենասիրությունը եւ այլն, որ իր հողին ու ջրին պաշտպան կանգնի։ Եվ վերջում Արգելյանը, կուզեի ձեր կարծիքը, քանի որ մենք խոսեցինք ընդդիմության մասին, նախագահների պասիվությունը տարօրինակ է, թե ինչ-որ հանգամանքներ կան, որոնք խանգարում են։ Ի վերջո իրենք այս պետության հիմնադիրներն են, նախագահ Քոչարյանը, նախագահ Սարգսյանը, եւ մի տեսակ նաեւ գիտեք, մինչեւ այս գործընթացները մենք պատկերացնում էինք իրենց շատ ավելի մեծ հնարավորություններ ունեցող գործիչներ։ Հիմա կարծեք այդ ամբողջ նախագահները, կաթողիկոսները, բանակը ուղղակի անզոր դուրս եկան մի կապիտուլյանտի առաջ։ Թե մենք սխալ եմ ես մեկնաբանում ես ամենը, ինչով բացատրվի իրանց այդ զուսպ կեցվածքը։ Ես ինքս ավելի շատ հարցականներ ունեմ, քան պատասխաններ, եւ մենք տեսանք անցյալ շաբաթ երբ էր հանդիպումը Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան,
բայց մենք չլսեցինք ընդհանուր հայտարարություն, իրենց ինչ որ մտահոգությունը երկրի վիճակի հետ պայմանավորված եւ իրենց զարմանալի հանդուրժողականությունը Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Արմեն Սարգսյանի հանդեպ ինձ համար շատ անընդունելի է։ Ես գտնում եմ, որ իրենք պետք է Շուշիի ազատագրման օպերացիան այս անգամ Հայաստանի մասշտաբով իրականացնեն եւ Արցախ աշխարհի եւ առհասարակ ինչպես որ Շուշիի ազատագրման ժամանակ ոչ մեկին չհարցրեցին եւ արեցին ճիշտը եւ իրենց հետ հաշվի նստեցին աշխարհի ուժեղները, հիմա եւս նման քայլի պետք է գնան։ Ուրիշ լուծում ես չեմ տեսնում։ Եվ եթե իրենց հանդիպումը նպատակ ուներ, որպեսի Լևոն Տեր-Պետրոսյանին ինչ որտեղ ներկայացնեն, որ չի կարելի կապիտուլյանտի ապահով ելքը ապահովող այսպես հայտարարություններ անել եւ այլն, բայց մյուս կողմից էլ այդ ուխտադրուժ արևմուտքը, որը չգիտես ինչու հիմա հիշի ցեղասպանության ճանաչման հեքիաթները, անընդհատ այդ մեր արցախցի նախագահներին լսեցնել է տալիս իր թեզերը Արմեն Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի միջոցով։ Ես գտնում եմ, որ նրանք ականջալուր չպետք է լինեն։ Նրանք պետք է իրենց շուրջ հավաքեն ամբողջ հայրենասերուցքը եւ գնան մարտի ու վերջ։ Ուղղակի մենք ժամանակ չունենք եւ ես շատ իսկապես կարող եմ անկեղծորեն ասել, այն որ Ռոբերտ Քոչարյանը հրաշալի առաջնորդ է, ես կասկած չունեմ, բայց ասել, որ ես կգնամ ընտրության եւ կկրեմ, ես իմ կասկածները ունեմ, որ այդ կրելը այդքան էլ ես օրինակ դեռ չեմ տեսնում։ Համաձայն եմ այդ մասով։ Շնորհակալ եմ Արգելի Աննա, իրապես հետաքրքիր բովանդակային հարցազրույց ստացվեց, ինչպես միշտ։ Ես հուսամ մենակ այս հարցազրույցների ընդդիմությունը կնայի ու հետևություններ ու մեկ հետևություններ կանի եւ այդ ջրբաժանը կդնի, որովհետեւ մենք էլ իմանանք ովքեր են ոչխարները եւ ովքեր գայլերը։ Այո։ Հակառակ պարագայում կստացվի մենք մեր շարքերը կընդունենք, չգիտեմ, գայլեր, որոնք կուտեն մեր ոչխարներին, որը մեր պետության տեսքով է, մեր ունեցվածքի տեսքով, մեր չգիտեմ, բանակի տեսքով, այսինքն ինչ որ մենք ունենք, ոչխարը այսպես վիրավորական չընկալեն, դա մեր հարստության տեսակետից ներկայացնեմ, բայց այնուամենայնիվ մենք այս պահին ունենք գայլեր, ովքեր իրենց ոչխարի տեղ են դրել։ Շնորհակալ եմ։ Տեսություն։